Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, իհարկե տիկին Սարգսյանի ծննդյան կապակցությամբ այն ծաղկեփունջը ազգային ժողովի նախագահը նվիրեց, բայց սա նաև կատարողական է համակարգի նկատմամբ, տիկին Սարգսյան։ Համակարգը ինչքան էլ փորձ է արվում խիստ քննադատություն, որը գուցե նաև շատ դեպքերում արդարացված է, բայց նաև համակարգի հարցումները ցույց են տալի հասարակության վերաբերմունքը ներքին գործերի նախարարության ձեռնարկած միջոցների նկատմամբ և ավտոբուսի հետ կապված երեկվա միջադեպը, որը շատ արագ բացահայտվեց, Գեղամ Նազարյանը նշեց, բայց շատ լավ որ բացահայտվեց, բայց մենք հիշում ենք, որ կային խմբեր մարտի 1-ին, այդ խմբերը առկա էին 2008 թվականի և այդ խմբերը մեկ էլ տեսնում ենք կազմակերպված ի հայտ են գալիս։ Երեք երիտասարդ Նիսանով գալիս են, որպեսզի ավտոբուսում հարց լուծեն։ Դա պատահական չի, դա պլանավորված գործողություն է և համարենք, որ ինչքան ընտրությունները մոտենան, այդպես այդպիսի պրովոկացիոն գործողությունները շատանալու են։ Տիկին նախարար, Աջափնյակի դեպքերը, որտեղ ոչ մի բանից մեկ էլ 40 հոգի զինված որոշեցին բարի լույս անեն իրար, և դրանք խոսում է, որ թաղերում կա այդ ուժը, որոնք թաքնված են և նրանք պետք է թաքստոցից կամ դուրս չգան, որովհետև նրանք ի հայտ գալով շատ դեպքերում զինված են և վտանգ են ներկայացնում նաև մեր հասարակության, որոնք փողոցում են, տրանսպորտի մեջ են և այլն։ Այս հարցին խնդրում եմ ուշադրություն դարձնել և համարել, որ վերաբերմունքը այս օրինագծի նկատմամբ տեսակ որ բավականին դրական է և դա նշանակում է պարտավորեցնող է և այս համակարգը ներդնելով, նաև այսօր նման դեպքերը կանխելով, համակարգը ամեն օր պետք է ինքը պրակտիկ կյանքում ոտքի կանգնի, մեզ հնարավորություն տա 27 թվականին արդեն փաստաթղթի վրա նախանշած կետերով մենք ունենանք, որպեսզի ծառայակից իմանա, որ իր առաջխաղացումը կապված է իր ապրած կյանքով և ծառայության ընթացքով։ Շնորհակալություն այս օրինագիծը ներկայացնելու համար։ 24 ժամյա ռեժիմում մեզ հնարավորություն կտա արագ սա կյանքի կոչել։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։